Մերդերը Քրիստոս գուզե ճիշտ հագարակը աբացուցել մեզի եւ գուզե ասել բոլոր մեկ քրողներուս որ երկրորդ խոսքը ասելը որ ել քալե շատ ավելի հեշտ է որովհետեւ տակը բահանչի Քրիստոսեն հրաման մմիա հրամայե ել քալե հրամայե թևին դուրսել հրամայե Մահացած բադանին այրոսի աղջիկան ասել իրեն որ ել ոտքի ել դա ավելի դժվար է ըստ մեզ Քրիստոսի համար սա ամենահեշտն է բայց ամենադժվարը գիտեք ինչ է ամենադժվարը Քրիստոսի ասելն է այն խոսքը որ որդիակ քու մեղքերդ քեզի ներված են սա շատ դժվար է շատ դժվար է հեշտ չէ ինչպես որ կգարձեք որովհետև այս խոսքը որ մեզի գսե տարերու ընտածքին եւ առաջին իսկ օրեն այս խոսքը որ մեզի գսե քու մեղքերդ քեզի ներված են իրեն շատ տանգ արժեց որովհետև մեր մեղքերի ներումը գադարվեցավ խաչապայդին վրա բրգակորձության խորհրդի ընդմեջ դեսեք ինչքան արժեց մեղքերու ներումը իրեն արժեց խաչ անարքանք հայհոյանք եւ մեզի գսե մտածեցեք սիրելիներ ո՞րն է ավելի հեշտ ավելի հեշտ է ձեր ֆիզիկական հիվանդությունները բուժելը սա է գարձեք ավելի հեշտը ինձի համար ոչ Սա ամենահեշտն է, բայց ամենադժվարը, որ ես ձեր մեղքերուն թողություն գտամ, ձեր մեղքերուն ներում գտամ, եւ դա ինչպես, Կողկոտայի ճանապարհին եւ խաչապայդի վրա է, որ ես ձեր մեղքերուն ներում գտամ, մույս բոլոր բաները պիտի դրվին ձեզի, սա է ամենադժվարը. Սիրելի թբիրներ եւ բարիսեցի։ Դուք որ կգարձեք, որ սա հայհոյություն է, դուք կգարձեք, որ սա ամենադժվարն է, ամենահեշտն է, որ սա շատ դժվար է։